Sargenton Lazar, in Sirune su Bajcar, es ich lamnes, es ich lamnes, Chors koma duis su Bajcar. Հրապարակում մի քանի օրից կազմ պատրաստ զգաստ կվարվեն տոնածառի լույսերը։ Այս պահին ճյուղերի վրա լույսեր են փրում խաղալիքներ կախում։ Երևանցիները երկու խմբի են բաժանվել։ Մի մասը գոհ է, մի մասն էլ տոնածառն ու ծախսը համարում է շռայլություն։ Նման ծախսերը կարելի է հոգալ, ասենք, անապահով ընտանիքներին, թոշակառուների, որոնք որ ցածրա նպաստներին, ժողովրդ հաղկատման են գալիս այսօր վիճակում, բայց դրել են տոնածառ, ասենք քանի օրվա համար այդքան միլիոններ։ Ёлка красивая. Երևնին գեղեցիկ է, բայց այստեղ երկու կողմ կա իմ կարծիքով։ Մարդիկ կուրախանան նոր տոնածառը տեսնելով, բայց նաև կարելի էր այդ գումարը այլ կարիքների համար ծախսել։ Դե ի՞նչ անենք, մի տարվա համար չի։ Հանրության համար է, դա ժողովրդի համար է, պապտի ուրախանա ժողովուրդը։ Նա պետք է դե հարաբերության մեջ դես մեզ տոնածառ են տվում, մարդը իրա տանմեջ մի հատ փոքր տոնածառ չի կարող անդնի։ Ում ի՞նչ հետաքրքրություն։ Անցորդների մի խումբն ասում է, շատ գեղեցիկ է, արժեր այդքան գումար հատկացնել, ի վերջո տոնածառը մի տարվա համար չէ, մի մասն էլ պնդում էր 70 միլիոն դրամից ավելի գումարով կարելի էր բազմաթիվ անապահովների հոգսը քաշել։ Նախ առաջին արել են այս տոնածառը նրա համար, որ այդ անապահով ընտանիքների երեխաները ուրախանան, կան տեսնեն ու ուրախանան։ Այդ դրա ժամանակն էլ կգա, որ օգնենք։ Թե որ դրել են, հա, ուրեմն ժողովրդի համար պետք է էլի, որ դրել են։ Տարիների համար ծառայելու է արժի։ Ճիշտ է, մենք քյասիպ ժողովուրդ ենք, այդ ծախսերը կարելի է, հեսա հիմի միջին կա այստեղից փող ուզողին, նրանց մի քիչ նոր տարեր օգնություն կդայք։ Միայն մի բան գիտեմ, որ ժողովրդի վիճակը հիմա ավելի կարևոր է, ինձ թվում է, քան թե այդ տոնածառի համար հատկացված այդ գումարները։ Դահանրության պահանջն էր, ասում է Երևանի քաղաքապետը։ Հայկ Մարությունյանը պնդում է, անձամբ ինքն էլ շատ է ուրախացել եւ այն տեղադրել է երկար սպասված իրադարձություններ։ Վստահեցնում եմ ձեզ, որ գինը իրապես այն, ինչ մենք այսօր ունենք, գինը ընդհանրապես թանկ չի դրա համար։ Շատ կարևորում եմ այստեղ ասել, որ հենց հանրության պահանջն էր, որպեսզի մենք ունենանք նոր տոնածառ, և արդեն տոնածառը, որ երևում է եւ երևում են քիչ-քիչ լույսերը, իհարկե ավարտված են աշխատանքները։ Քաղաքապետի խոսքով Երևանի 2800 հրամյակի միջոցառումներից տնտեսած գումարով է տոնածառը գնվել։ Հանրության մոտ բուրըն արձագանք է զուտ հիացմունքի պահով, ես ձեզ ասեմ, և մեծամասնությունը մոտ 90-95% մարդկանց շատ ուրախացել են այս տոնածառով, ես ինքս շատ ուրախացել եմ որպես երևանցի, և սա երկար սպասված իրադարձություն է։ Այդ գումարով տոնածառի լուսավորության, խաղալիքների, տրանսպորտի եւ այս ամենը հավաքելու հարցն է լուծվել քաղաքապետի մամուլի քարտուղարը էպիկենտրոնի հետ հեռախոսազրույցում հայտնեց տոնածառը ձեռք բերելուց առաջ նաեւ հանրության կարծիքն են հաշվի առել։ Նոր տոնածառ ձեռք բերելու մասին որոշում կայացնելու վրա մի քանի գործոններ են ազդել, հա, այսինքն քաղաքապետարանը եւ քաղաքապետ Հայկ Մարությունյանը հաշվի են առել նախ հանրության ցանկությունները, հանրության պահանջը, որովհետեւ մենք գիտենք, որ նախորդ տարիներին էլի այս սեզոնին աշխուժանում էին խոսակցությունները տոնածառի մասին եւ ոչ բոլորին էր, այսպես ասեմ, դուր գալիս։ Հակոբ Կարապետյանն ասաց, նացել էին նախորդ տոնածառի դիզայնն ու կոնստրուկցիաները, նորի կարիք կար։ 37 մետրանոց տոնածառը 1500 խաղալիք կունենա, տրամագիծը 14.4 մետր է, ծախսվել է 71 միլիոն դրամ, լույսերը կվառվեն դեկտեմբերի 21-ին։ Ոյ, կներեք, բայց ես այդ ուղությամ չեմ էլ մտածել, ճիշտ ասած, չգիտեմ, ժամանակ չեմ ունեցել, հիվանդ ունեմ տունը, ուշքս միտքս դա է։ Վոլոդիա Հովսեփյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։